Հայաստանը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում Հայաստանի դիմումի քննության ժամանակ որոշ երկրներից մեծ ակնկալիքներ ուներ, որը չարդարացավ կառավարության նիստին, ասել է Հայաստանի արտաքին գործերի նախարար Արատ Միրզոյանը։ Ամեն դեպքում ըստ Միրզոյանի սա որևէ կերպ չպետք է նոսեմացնի ՄԱԿ-ում քննարկման կարևորությունը։ Երկրների ճնշող մեծամասնությունը ընդգծել են ուժի կիրառման անթույլատրելիությունը, Հայաստանի սուվերեն տարածքի անձեռնմխելիությունը, մինչև ներխուժումը տեղի ունեցած դիրքեր վերադառնալու անհրաժեշտությունը։ Միրզոյանի խոսքով լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցն էլ չի շրջանցվել ՄԱԿ-ում։ Բազմաթիվ երկրներ քննարկումներում խոսել են նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտության, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի մասին և ըստ էության չափազանցրած չեմ լինի, եթե ասեմ, որ Ադրբեջանի ղեկավարության թեզը, որը նրանք փորձում են շրջանառել մեկ տարի և ավել, որ այլևս Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիր չկա և Լեռնային Ղարաբաղ չկա, երեք իր համարժեք հակառակ արձագանքը ստացավ միջազգային հանրության կողմից բազմաթիվ այլ կարևոր հանգամանքներ։